Zentrali aşınan antrenlerin man. Basir. Poz nere daja an harapur çarkam, vorkan vorkan vorkan, aha voren hima. Kanka, vur, zezen asum. Ver şi kareli. İnç kareli. Asum şi kareli. İnç kareli. İnç kareli. Bana zes, dugmesin kendik. İnce şuralı, nasıl mete mandat uni? Ne kaçak? Torek. Bats Torek. Ես Շարենցն եմ, ամենամեծ հայ պոետը։ Եթե չհաշվենք Թումանյանին և Տերյանին, Միչայելոց, ձեր մասին ես լսել եմ Տերյանից, նա էլ ինձ տվեց կարդալու ձեր բանաստեղծությունների գիրքը։ Տերյանը հնաբույր է, նա չհասկացավ իր ժամանակը։ Նստեք, դրա փոխարեն հիմա ժամանակը հասկանալու համար պիտի հասկանալ Տերյանին։ Դուք նրան սիրում եք նրա քնքուշ տաղերը։ Բայց ինձ հետաքրում է ոչ թե պոեզիան, այլ քաղաքականությունը, դրա համար եկել եմ ձեզ մոտ։ Եվ ճիշտ է կարել։ Դուք այսօր ձեր պատվին կազմակերպված միտինգում ասացիք, որ արցունքի հովիտ Հայաստանը կդարձնենք Վարդերի հովիտ։ Ինչպես։ Հայաստանի լավագույն ներկայությունները գտնվում են Հայաստանից դուրս, այդ թվում և ձեր բարեկամները, Մարտիրոս Սարյանը, բանաստեղծուի Գուրգինյանը, նրանց բոլորին պետք է հավաքել։ Ուր է մեր ինտելիգենցիան։ Առանց ինտելիգենցիայի մենք ոչինչ չենք ստեղծի։ Ես միայն մի հարց ունեմ, երեխաներ ունեք։ Այո, աղջիկ։ Նրանք պիտի փոխադրվեն այստեղ, ձեր կինն ու աղջիկը։ Հայաստան պիտի գալ ու մնալ ընդմիշտ։ Իմ աղջիկն ու իմ մայրը այստեղ կլինեն մի ամսից։ Դա լավ է, այդ է որ ուզում է իմանալ։ Դե, չեմ ուզում խանգարել, ձեր գործը շատ է, ես վաղը կայցել եմ, ունեմ մի շարք, լուրջ առաջարկներ։ Վաղը ես մեկ լլու եմ էչմիածին, կսպասեմ դուզ ուշերեք ու են, հարմար։ Շատ լավ։ Պայմանավորվեցինք, ստեսյուն։ Ստեսյուն։ Ստեսյուն, Սարգիս Սուկյանչ։ Ստեսյուն։ Ստեսյուն, ստեսյուն, ստեսյուն։ Այդ Չեր թողնում, պրիվետ։ Լավ է աշխատել, երբ պոետները համախոհ են քեզ հետ։ Պոետները դեռ պիտի հավատան, որ մենք իրենց համախոհներն ենք։ Չարենցը, Բալիկ ջան, Չարենցը, երախտաբարդ հայ ժողովրդից Սուրբ Շուշանիկին։ Նվիրեցին, այն բանի համար, որ կենթանի Չարենցին եմ անձնավորում։ Նրացի համար ավելին կտան։ Շուշանիկ, կեզ Մոմպասները նվիրում են, ինչ է դու Շուշանիկ Գուրգինյանն ես, չեն նվիրում։ Հետև տանն ես նստում, ժողովուրդը պիտի տեսնի իր պոետներին և կերակրի նրանց, մենք իրեն անմահություն, նա մեզ Մոմպասներ, ահավասիկ, չորս ակլորներ, Չարենցը չորս ակլոր արժե։ Հազիր, Շուշանի, ինչու կո աղջիկը թե չի տալիս ինձ, այսօր թե չի տալիս վաղակասի, թե չի հավանում իմ գրածները։ Ես դրանք այսօր էլ չեմ հավանում, վատ չեր լինի, եթե Տերյանից սովորեի, կամ թե կուզի մայրիկից։ Տեսար։ Շուշան ջան, հազիր սրան աշխատանքային ուղիչ տուն,
Եվ թե իտը մեկ վերջապես։ Թե իչկա, կսպասես մինչև եպի։ Գլոխը ձեզ տանի, առանց թե իկը պարկեմ խոհանոցում։ Խոհանոցում կերի Ալոշան է կնած։ Ինչ կերի Ալոշը։ Ալոշը Մեսնիկյանը, շրջանից վերադարձավ, վերեց իմ բաժակ բրինձ, փոխել էր թութունի հետ, մի բուր թութունը բրինձի հետ, խնդրեց ինձ, որ պլավ եպեմ, բայց խոհանոցում նստեց ու քնեց, տեղն ու տեղ։ Ոայ ձեր, ինչ ասեմ, ես էլ գորում եմ հարպած կարապանի պես, ոյ, ոյ, մեր իր Սուսանջան։ Թնդանոթը լարձակեն Ալոշան չի արթնանա։ Թնդանոթը չի արթնացնի, բայց Չարենցն արթնացրեց։ Ալեքսանդր Սյոդիչ ներիր ինձ։ Բարև Եղիշը, բարև, բարև Եղիշ, դե ինչպես են գործերդ։ Ես եկել եմ թե խմելու, նրանք չեն տալիս, այսա։ Ես էլ եմ տեզում, ինձ էլ չեն տալիս։ Փոխում եմ, պոետին ժողքոնխորի նախագահի հետ։ Տանուլը կտաս Եղիշը։ Տանուլ կտամ, չեմ կարծում։ Ինչ պիտի գործնեմ, գրելու ձիրքս։ Պոեզիան, եթե այսօր ուզում է մնալ իբրև այդպիսին, պիտի լինի պլակատի պես։ Պոեզիան այն է, որ հաց ու ջուր տաս սովից ու ցրտից դրապող մահկանացուներին, և պոետը նա է, ով անում է այդ լուրումունչ։ Թևերը կշտած և մինչև կոկորդը թաղված այն կեղտի մեջ, որ գիտել են Հայաստանում 6 դարան վերջ։ Օրեր թրչում են, թրչում են արագ, օրերը կրակ, բուրբուր։ Ուզում ես բռնեմ հոգիդ հաշմանդամ, ու ծանր երկաթե մի դիսկի նման, նետեմ, բայց ուր նետեմ, ուր նետեմ, մեր կյանքի գալիքը բուրբուր։ Սա գրել է պոետ Չարենցը, համարենք, որ փոխանակությունը տեղի ունեցավ։ Համաձայն։ Համաձայն եմ։ Երիշ։ Սպասեք, ահա իմ նախագահական խորհրդակը։ Ես ուզում եմ, որ մարդիկ կուշտ լինեն և իրենց գլխի վրա կտուր ունենան։ Իսկ մենք հիմնում ենք ցուցահանդես։ Ինտելիգենտություն է, ինչ ցուցահանդեսի մասին կարող է խոսք լինել, եթե մարդիկ զուրկ են նույնիսկ այն բանից, ինչ ունեն անասունները։ Չգիտեք արդյոք, որ ամեն մի կրազդգաբող կամ ուրիշ թաթոս, մարքար կամ եղո, կամ համբալ սեթո, իր խոնավ թոքերում ունի Բյուրտերյան ու Վերլեն ու Էդգար Պո, Չարենց, Չարենց։ Կրապաշներ, կողոց դուրս եկեք, սովից մեռնողներին ձեր երկերով մխիտարեք, մինչդեր ժողովրդը ինքը կերկի երբ կունենա երկելու մղում։ Ժողովրդը միշտ էլ երգում է, և ըշտի մեջ ավելի հաճախ, երկը լրացնելու միայն մի ձև կա, սպանել նրանով երգում է։ Եթե երկը չի օգնում, այլ վնաս է բերում, սիրելի Շուշանիկ, պիտի սպանել երգողին, և սպանել առաջի հերթին պոետ Չարենցին, քանի որ նա բոլորին կոչ է անում դառնալ պոետ։ Ես պետք են ոչ թե պոետներ, այլ շինարարներ, պահանջում է ստեղծել ամուր ու կուշտ մի պետություն։ Կուշտ ճորտերի պետություն։ Իսկ պոետները պիտի գրեն ոգի շնչող երգեր ու մտքեր չհայտնեն, մտքեր կհայտնի միայն ես։ Բարկությունն իր օրենքի ուժ ձեռք բերեց այն օրերին, երբ նրան խունկ էին ծխում և վախկոտին ու հոգնածին հարմարեց, մեր ելքարքն էին, որ ինքն էր հաստատում։ Դա Չարենցը չէ։ Սա Վերհառն է, նույնպես լավ պոետ։ Մեծ պոետ է։ Աստված իմ, Եղիշ, երբեք նախագահ չդառնաս, դու բոլորիս կկործանես։ Ույ ույ ընագանը ջան, ույ ույ ընագանը ջան, օղտ կարագանը ջան, իմ պախապանը ջան, օղ… Պլավը սարետ, չտաքացնեք? Կորչի պլավը, ես տենչում եմ հանգ ու երաշտակին։ Ոչ խաչ մահարցան։ Ոչ խաչ մահարցան, անշուկ հողակույտ, ամայի դաշտում, լուր առանձնացած ընկած է անփույթ։ Ոչ խաչ մահարցան, կյանքի խաչը նա, այնպես անվեհեր, ամենքի համար, դարավ
գող գոթա։ Բարև ձեզ։ Ինչ։ Որտեղ է Սարյանի վագոնը։ Նկարիչը, հա։ Վերջին վագոնն է, Ռոստովում միացին։ Մյուս կողմից գնա։ Այս կողմից դռները չեն բացվում, վագոնը հակառակ է։ Այս կողմից, հա։ Լավ, Բարև, Մարտիրոս։ Իմ բախտը բերեց։ Վագոնը կպցրել էին հակառակ կողմից։ Նրա շնորհիվ առավոտ վաղ, երբ դուրը բացեցի, առաջինը տեսա. Այս հրաշքը։